Հարգելի պարոն Զեյնալյան, համեցեք, նախապատրաստվի պարոն Զեյնալյանից հետո Կոլյուն Նահապետյանը։ Եվ տեղեկացնեմ, որ նախագահության համաձայնությամբ Մարգարիտ Եսյանը և Սասուն Միքայելյանը կավարտեն ելույթների շարքը։ Հարգելի գործընկերներ, 88 թվականին Հայաստանի բնակչությունը շուրջ 3.5 միլիոն էր և հանրավակները ունեին տեղեկատվություն ստանալու նպատակ նաև, իթիվս այլոց։ Այսօր Հայաստանի բնակչությունը շատ ավելի քիչ է և հանրավակները դադարել են լինել տեղեկատվության ստանալու աղբյուր։ Սակայն այսօրվա չափ փողոցում մարդ Հայաստանում երբեք չի եղել։ Լցված է Հանրապետության հրապարակը, լցված է Վազգեն Սարգսյան փողոցը, Հարակից փողոցները, երկրի քաղաքներում մարդիկ դրսում են։ Առոտվա ժամը 9-ից առանց հաց ու ջուր կանգնած են և հետևում են, թե ինչ է կատարվում այստեղ։ Սա ինչ է։ Սա իրավունքի ինքնապաշտպանությունն է։ Եթե երկրում չկա իրավունքների, խախտված իրավունքների իրավական պաշտպանության միջոց, մարդը ստիպված է լինելու դիմել իր բնազդային և լեգիտիմ իրավունքին, իրավունքի ինքնապաշտպանությանը։ Սրա մասին ասել եմ արդյոք, թե ոչ, այս ամբիոնից։ Առաջ էլ եմ ասել, դուք ինձ չեք լսել, այս ամբիոնից էլ եմ ասել։ Գիտեիք սրա մասին արդյոք, այո գիտեիք, ասել եմ ձեզ։ Իմ գործընկերները ներկայացնում են, որ խախտվում է կարգը, զանգված այն անկարգություններ և այլն։ Իրավացի են ինչ-որ տեղ, բայց եթե սա փոքր է, եթե սա փոքր է այնքան, որ հանրային ռեսուրսները, ոստիկանությունը, դատարանները բավարարում են այս ամենը կառավարելու համար, եթե այսպիսի զանգվածային բնույթ է կրում, այլևս չի տեղավորվում այս բանաձևերի մեջ։ Այստեղ իրավունքի ինքնապաշտպանություն է, սիրելիներս։ Եվ ժողովուրդը ուղղակիորեն իրացնում է իր ինքնիշխանությունը, սա ինքնիշխանության դրսևորում է։ Տեսեք, ինչն է ժողովրդին ցասումի հասցրել, գազազացրել ուղղակի։ Եվ որ հայտարարվում է, որ բոլոր խնդիրները լուծվելու են Մելիք Ադամյանում, երբ որ ինչ թիվ ուզենք խփելու ենք, երբ որ ասվում է, որ քաղաքական մեծամասնությունը մենք եք, քաղաքական փոքրամասնությունը դուք եք, միայն վերջին ընտրությունների ժամանակ, հարգելներս, քանի հոգի է ներգրաված եղել կաշառքի պրոցեսի մեջ, քանի հոգի է ստացել այդ 10,000 դրամները, քանի հոգի են բաժանել դրանք, քանի դպրոցի տնորեն է ներգրաված եղել, խնդրում եմ բարձրաձայն մի պատասխանեք, ուղղակի մտքում ձեզ համար պատասխանեք, որտեղ բարձրաձայն արգելված է դրա մասին խոսելը ձեզ համար։ Եվ այս բոլոր մարդիկ գիտեն, թե ինչպես է ձևավորվել ընտրական կամքը։ Եվ մենք չենք արտահայտում, որպես օրենսդիր մարմին, ժողովրդի կամքը չենք արտահայտում իրական։ Նաև ավելացնեմ, որ այս բողոքի ակցիաները, ճանապարհներ փակելը արժանանում էր մյուսների լուր համաձայնությանը։ Հավանության էին արժանացնում, բնակչությունը հավանության է արժանացրել այս ամենը։ Սա շատ լայն ներգրավածություն ունի։ Եվ երբ որ յուրաքանչյուր անգամ նայելով ժողովրդի աչքերին այս կաշառքի մեջ ներքաշված, ներգրաված մարդկանց աչքերին, այն հիշում եք Շլյապայով աղջկա պատմությունը, Զիբիլիքսի գործը, ինչքան մարդ է ներգրաված եղել։ Երբ նայում ենք աչքերի մեջ եւ ասում ենք, որ քաղաքական մեծամասնությունը մենք ենք, սա նշանակում է պաշտպանվել այդ անտարբերության եւ իրավունքի նկատմամբ պարհամարանքի վահանով։ Եվ չինական մի իմաստություն կա, վահանի և սրի պայքարում ինչ-որ մի պահի սուրը հաղթում է։ Այսօր չհաղթի, մի օր հաղթելու է, քանի անգամ է փորձարվել այդ վահանը ճեղքելու։ Յուրաքանչյուր ընտրությունից հետո նման փորձարվել է, համապետական ընտրությունից հետո նման փորձարվել է իրավունքի ինքնապաշտպանության մեջ
չկա կողմնակի օբյեկտիվ դիտորդ, որպեսզի գնահատի, ով էր ճիշտ իրավունքի պաշտպանության սահման արդարացի էր, համաչափ էր, իրավաչափ էր, թե ոչ. Հաղթողը գնահատում է, դա ճիշտ էր, թե ոչ. Մի օր հաղթելու է. Որովե մեկը չէր սպասում, որ իսկի բան տեղի կունենա. Անհավանականը իրականացվել է։ Եվ ժողովուրդը ուրախ է այսօր, թե նայել եք ժողովրդի աչքերի մեջ, տեսել եք որքան երջանիկ է։ 99 թվականի մայիսին Միասյուն Դաշինքի հաղթանակից հետո այս իրավիճակ էր, դա կոտրվեց հոկտեմբերի 27-ով։ Մենք կարող ենք նորից այս միասնությունը ձևավորել։ Նիկոլ Փաշինյանը ասում է, չի կարող լինել վարչապետ, որովհետև երբեք վարչապետ չի եղել, ըստ էության սա է ասվում, որտեղ իշխանություն չի եղել, իշխան բանի պաշտպանության, թույլ տվեք ես իմ ընկալում ասել, եմ մի փոքր գուցե նաև չափազանցնել, հատուկ եմ անում, պարոն Արցունյան, թույլ տվեք։ Այդ դեպքում, եթե լսում ենք ձեր ելույթները, խնդրում եմ ուշադիր հետևեք այդ տրամաբանությանը, մոտապես այսպես է, քանի որ իշխանություն չի եղել, չի կարող լինել վարչապետ։ Եվ միշտ պատկերացնում եք, խոսում եք այն դիրքերից, այն համոզմունքով, որ հանրապետական կուսակցությունը երբեք չի լինելու քաղաքական փոքրամասնություն։ Ձեր ելույթների մեջ դա է անցնում կարմիր տողով։ Նիկոլ Փաշինյանը ինչ է ասում, որ ժողովուրդը պետք է ձևավորի իր քաղաքական կամքը արտահայտող օրենսդիր մարմին, դրա համար այս օրենսդիր մարմինը պետք է ծրվի։ Եվ Նիկոլ Փաշինյանի առաքելությունը ժամանակավոր կառավարությունը ղեկավարել, նախապատրաստել երկիրը, օրենքները արտահերթ խորհրդանական ընտրությունների համար։ Սա է Նիկոլ Փաշինյանի առաքելությունը։ Այս ընտրությամբ մեր ճգնաժամը լուծելու առաքելությունը սրանում է կայանում։ Եվ ոչ թե մենք ընտրում ենք առաջիկա 5 տարիների համար վարչապետ և նրան տալիս ենք հարցեր, որը կոնկրետ այս խնդրից դուրս է։ Մնանք առարկայի շրջանակներում։ Կարող է արդյոք հանրապետական կուսակցությունը երաշխավորել արդար ընտրությունները, քան ընտրությունը ապահովել, քան ընտրությունը կազմակերպել հանրապետական կուսակցությունը։ Չի կարող, չէ՞։ Որևէ մեկը չի հավատում, չէ՞։ Հրապարակում կանգնած մարդիկ չեն հավատում, չէ՞, դրան։ Ով կարող է ուրիշ երաշխավորել, ապահովել, որպեսզի ընտրությունները առաջիկա լինեն ազատ։ Ես ուզում եմ պատասխանել երեք հավաքի հանդիպման ժամանակ հնչած մի շարք որոշ հարցերի, ընդրողաբար ժամանակը շատ կարճ է, բոլորին չեմ կարողանա պատասխանել, բայց փորձեմ պատասխանել, մասնավորապես դեկին Արփինե Հովանեսյանի բարձրացած հարցը քաղաքական բանտարկյալների վերաբերյալ։ Որևէ մեկը հասկացում է, որ կա քաղաքական բանտարկյալ, բարձր պետք չի պատասխանել։ Կան չէ քաղաքական բանտարկյալներ Հայաստանում։ Եվ այն լուծումը, որ առաջարկում է պարոն Նիկոլ Փաշինյանը, իմ և Արփինեի, դիկին Հովանեսյանի պետության և իրավունքի տեսության գիտակարգի մեջ չի տեղավորվում։ Այո, օրինական ուժի մեջ մտած դատավճիռները կարող են փոխվել միայն նոր փաստի հիման վրա կամ նոր իրավունքի ի հայտ գալու հիման վրա։ Այսպես է տեսությունը ասում։ Մալխասյանի, Վարդան Մալխասյանի, Արամ Սարգսյանի, Կարապետ Ռուբինյանի գործով սահմանադրական դատանի որոշումներով, Ժիրար Սեֆիլյանի գործով եվրոպական դատանի վճռով, մի շարք այլ վճիռներով հաստատվել է իրավունքի խախտումը այդ մարդկանց։ Ինչ նպատակ է հետապնդել նրանց իրավունքի խախտումը, եթե ոչ քաղաքական նպատակ։ Սա էլ հասարակական կազմակերպությունները չեն տվել այդ գնահատականը։ Անբեկանելի դատական ակտեր են, չէ՞ սրանք։ Ինչ է արել հանրապետական կուսակցությունը այս մարդկանց իրավունքները վերականգնելու համար։ Ոչինչ չի արվել, չի ճանաչել, որ նրանք եղել են քաղաքական հետապնդման զոհեր։ Այդ դեպքում ինչու չպտի հասարակական կազմակերպությունը այդ չափանիշների հիման վրա բնութագրի, որ այսինչ անձը դատապարտված քաղաքական բանտարկյալ է և նրա դատական գործը վերաբացվի։ Եվս մի հիմք կա դատական գործը վերաբացելու, դա արդարադատության բուն էությունը խաթարող խախտումն է։ Այդպիսի վճռաբեկ դատանի այդպիսի որոշումներ ունենք, որով բեկանվել է։
կարող է արվել, սա հիմք կա։ Դրա պատասխանը ես տվեցի։ Հաջորդը, 95% կալանքները, երբ որ բավարարվում են, Արփինե Հովանեսյանը ամբյոնից զեկուցել է դրա մասին, մարդուրյանքների պաշտպանը զեկուցել է, Կոստանյանը զեկուցել է, այս խախտումները իրավունքի, եթե քաղաքական նպատակներ չեն հետապնդում, ապա ի՞նչ նպատակ են հետապնդում։ Մարդիկ ինչպես իրենց իրավունքները պաշտպանեն, եթե ոչ փողոց դուրս գալով, եթե ընտրություններով հնարավոր չի ձևավորել օրենսդիր մարմին, որը արտահայտում է կամքը։ Տիկին Նաղդալյանը բարձրացնում էր հետևյալ հարցը, որ առանձնապես չեն տարբերվում Նիկոլ Փաշինյանի, ես շատ կարճ ավարտեմ, որպեսզի չնեղանան իմ գործընկերները, իրենց հարցին հետ պատասխանեմ, որ շատ չեն տարբերվում, շատ են տարբերվում։ Ընտրական իրավունքը չի ապահովում այսօրվա քաղաքական մեծամասնությունը, եւ իր պաշտոն եւ պարոն Սերժ Սարգսյանի պաշտոնավարման ժամանակահատվածում, եւ նաեւ Ռոբերտ Քոչարյանի, նրա համար էլ է պատասխանատու։ Նաեւ միաձուլված են կուսակցական, տնտեսական եւ պետական շահերը։ Սա իմ սուբյեկտիվ գնահատականը չի արգելներս։ Սա սահմանադրական դատանի որոշում է 2013 թվականի, ինչ արել քաղաքական մեծամասնությունը այս խնդիրը լուծելու։ Տեղյակ եք եղել, թե ոչ։ Պիտի անպայման 100 հազարավոր մարդիկ փողոցում լինեն, որ դրա մասին ասեք, որ հասկացել ենք արդեն։ Ինչ երաշխիք կա, որ մեր վաղվա ասածը լսելու եք եւ հասկանալու եք եւ կատարելու եք։ Տարբերությունը շատ մեծ է։ Եվ կուզեի պատասխանել պարոն Աշոտյանի հարցին։ Շատ դիպուկ հարց էր, որը վերաբերում էր հակասություններին այդ ԵԱՏՄ-ից դուրս գալու հետ կապված։ Ես այդ հարցի պատասխանը չեմ տա, որովհետև թույլ տված կլինեմ նույն սխալը, ինչ սխալ թույլ տվեց իմ գործընկեր պարոն Աշոտյանը այդ հարցը տալով։ Պարոն Բաբլյանի հարցային արդյոք կամքը մարդիկ կարողանում են արտահայտել, կարողանում են ազատորեն արտահայտել, թե ոչ։ Մենք ունենք միջազգային կազմակերպությունների զեկույցներ, ներպետական հասարակական կազմակերպությունների զեկույցներ, Հայաստանի վարչական դատարանի վճիռներ, որով արձանագրված է, որ այս տարիների ընթացքում մարդիկ ազատությունից զրկվել են, վարչական կալանքների ներողություն, վարչական ձերբակալման բերման են ենթարկվել, եւ տուգանքի, որպիսի նրանց խաղաղ հավաքների ազատությանը միջամտություն լինի։ Սրանք են գնահատականը, եւ ոչ թե ուղղակի ասել կարողանում եք արտահայտել, թե ոչ։ Եվ մի բան էլ, երբ մարդը բողոքում է, դուրս է գալիս փողոց, եւ նրա դիմում գրելուց բացի էլ բան չի մնացել, մնում է դուրս գալ փողոց եւ նրա խոսքը չի լսվում, այդ բողոքի ակցիան ու արտահայտվելու ազատությունը կորցնում է իր բովանդակությունն ու իմաստը։ Ինչ կան են եղել դեպքեր, երբ մարդիկ դուրս են եկել փողոց։ Լսվել է արդյոք նրանց խոսքը։ Չի լսվել։ Հետևաբար մարդկանց ցասումը արդարացի է։ Եվ եթե մենք այսօր ընտրենք վարչապետ Նիկոլ Փաշինյանին, ես ավարտում եմ արդեն վերջ։ Պարոն Զեյնալյան, արդեն բավականին երկար եք ավարտում։ Վերջին նախադասությունն է Նիկոլ Փաշինյանին ընտրենք որպես վարչապետ, մենք այս էներգիան պահպանելու ենք, սա նյութական արժեք է։ Ճիշտ է, որոշ բաներ կորցրել ենք, բայց շատ կարևոր բան ենք ձեռք բերել։ Սա արժեք է, որ ունենք։ Եվ որևէ մեկը չի կարող մեր դեմ դուրս գալ, որովհետև սա մարտական ոգի է, սա ստեղծագործ արարող ուժ է։ Ես ձեզ համոզում եմ, ես ձեզ հորդորում եմ քվեարկել եւ լուծենք այս խնդիրը, հանգուցալուծենք այս խնդիրը, վերջացնենք։